1975-ից սկսած այս 4 քույրերը ամեն տարի միասին լուսանկարվել են։ Ընտանիքն ամենաթանկն է, որ դուք ունեք։ Երբեք մի մոռացեք ձեր հարազատների մասին, քանի որ նրանք ձեր ամենամոտ մարդիկ են։ Այս 4 քույրերը ցույց են տալիս, որ հարկավոր է միշտ միմյանց կողքին լինել։ Նրանք ամեն տարի 40 տարի շարունակ միասին լուսանկարվել են։ Լուսանկարները եզակի հնարավորություն են հետևելու այս ընտանիքի ճակատագրին։ Լուսանկար առ լուսանկար ակնհայտ է դառնում, թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել այդ կանանց հետ, ինչպես է դասավորվել նրանց ճակատագիրը և ինչ փորձությունների միջով են անցել նրանք։ Thank you.